Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ճիշտ ասած, որ պարոն Խաչատրյանի այս նախագծին դեմ է, ես մտածում եմ մենք ճիշտ ճանապարհին ենք, անկեղծ ասած։ Ես ուզում եմ մի հարցի անդրադառնալ, տեսեք, պարոն Խաչատրյան, ձեր թիմակիցները շատերը մեծ հարուստներ են եւ այս ծրագրով կարող են հյուրանոցներ սարքել, վստահաբար մենք չենք այդ հյուրանոցներ սարքողներ լինելու։ Այս լավ լուր է ձեր թիմակիցների համար եւ ուզում եմ մի բանի անդրադառնալ, այստեղ խոսվեց գերիների վերադարձը այսքան սևացնել, իմ կարծիքով այս արդեն այն սահմանն է, որ պետք չի անցնել, Հայաստանի Հանրապետության 4 քաղաքացի եկել է Հայաստան ու դրա համար ես ու Հայաստանի Հանրապետության իմ կարծիքով բոլոր քաղաքացիները ուրախ են եւ ուզում եմ այս առողջապահության ապահովագրության համար ասել, չգիտեմ Երևանում ոնց է, 4 անգամ այցելել եմ Գավառի բժշկական կենտրոն, որտեղ վիրահատվել են մեր տարեց տատիկներն ու պապիկները, չեմ լուսաբանել, որպեսզի տպավորություն չստեղծվի, որ գնում ենք այդ մարդիկ, այդ մարդկանց վատ դրության մեջ ենք դնում, բայց օրինակ Գավառի ԲԿՄ 4 անգամ եմ այցելել, 4 անգամ բոլոր պալատները սպառված են եղել, էլ տեղ չի եղել ու բոլորը 1 դրամ գումար չենք վճարել վիրահատության համար եւ նորից ու նորից գալիս են մարդիկ, ասում են, որ մենք գնում ենք եւ անվճար վիրահատվում ենք եւ այն բան կա, չէ, հիմա Facebook-ում ինչ-որ հատված են կտրել վարչապետի ելույթից, ասելով, թե իբրև 10,000 դրամը թոշակառուն չի կարող ծախսի եւ այլն եւ այլն, ասենց ինչ-որ ելույթից մի հատված են կտրել։ Ես ուզում եմ ասել, ես հարց եմ տվել թոշակառուին, կուզենայիք ձեր թոշակը 10,000 դրամ ավելանար, թե անվճար վիրահատվեիք, ասում են միանշանակ անվճար վիրահատվեինք, որովհետեւ այդ 10,000 դրամը չգիտեմ քանի տարում կկազմեր այն գումարը, որը մենք պետքա վճարեինք վիրահատության համար։ Շնորհակալություն։